Շարունակ մենք մեր վիտամին ակումբի ելույթը եւ այսպես պատկերացրեք եւս մեկ հաղորդաշար վիտամին ակումբ։ Բարև ձեզ հարգելի հյուրեր, բարև ձեզ հարգելի հեռուստատեսող։ Այսօր իմ հյուրն է աշխարի ամենաղումարբաս, ամենախաղամոլ, կազինոներից տուն չեկող մարդը։ Բարև ձեզ։ Ահա, յոթ, յոթ վիշնյա արանավարա։ Բոլորը պարզ հասկացաք, թե ով է այսօրվա իմ հյուրը։ Շատ հաճելի է, որ այսօր հյուրն կարել եք։ Փաստորեն դուք մանուկ հասակից, կարելի ասել այդ ազարտնի, այդ խաղամոլությունը ձեր մոտ եռացել է։ Այո, այո, ես մանուկ հասակից ամենախաղամոլ մարդկանցից եմ եղել, այնց ազարտնի էլի, այնց ասեմ, որ ես հլը չէի ծնվե, բժիշները չեն ժողում, հիմա ես ծնվելու ա, թե չէ, մեկ է մի հատ շուխուր անգնում, լնգ, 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 ու ես ծնվում եմ շահում, մի խոսքով տղայա, ռումար բազա, ջեք պորտս մի անգամից կդրում են, ու տեղում է, ծննդաբերության համար ինչքան փող տվել ենք, մի անգամից բլոտով բժիշկից հետ եմ կրում, ու արդեն հավեսով, արդեն հետ մենք տուն մի անգամից։ Փաստորեն կարելի ասել, որ դուք մանուկ հասակից ձեր մոտ դա կար։ Իհարկե, մանուկ հասակից իմ մոտ այդ ռումարբաս վիճակը կար, օրինակ եմը դե երեխա եմ, ասենք։ Ահա։ Կեղտոտ է դե այդ պամպերսիս մեջ։ Հիմա պտի ասենք փոխվի այդ պամպերսը, սկսեցի լացել, որ տատին գա, որ փոխի, այդ ընթացքում երկու հատ մաքուր պամպերս հանեցի, սա ստեղերով փոխում եմ, տատին եկավ, ասում դե ասա որի մեջ ա, գուշակես քոնն ա մեջինը։ Այդպես կոմար բազա եկել, լավ, դպրոցում ոնց է եղել այդ ամենը, դպրոց, օրինակ դպրոցում, հա, ինձ օգնել է իմ գումար բազանել, օրինակի համար մի հատ մաթեմի դասատու կար, արա զգում եմ, որ սրա աշկերի մեջ վիշնյաներ է, էլի, սենցնատորը, յոթ էր ա գրվում, թարթում ա զգում եմ, էլի, ոնց որ ասում են, ղումար բազ, ղումար բզա, վիզիտ իզ դալիզա, էլի, ես ես ջոգում եմ, որ եսի ենը, ոչ եմ սրան թուլ ծրի, դպրոցի հետևը ընենց կրի սրան, ոչ եմ ինչ չուներ, չունես ես հակից սկսած սաղկրի մնաս տրուսիկ մայքով, ստիպած դարա ֆիզկուլտի դասատոյանի տենց վազսնում է երեխեքին բանելի։ Լավ, հետաքրքիր է, իսկ ինստիտուտ ընդունվել եք դու։ Ինստիտուտ իհարկե ընդունվել եմ, մեռնեմ ես այն հանձնաժողովի նախագահի ղումար բազ կյանքին։ Իհարկե ընդունվել եմ։ Մի բան պատմեք, լավ, ինստիտուտի տարիներից։ Ինստիտուտից պատմեմ, ծավը տանեմ։ Ինստիտուտում ուրեմն մի օր լսարանում նստած բլոտ ենք խաղում տղեկով, ոտերները սեղանին դրած, բան ասած, բլոտ ենք խաղում, բան, մեկ է դեկանն ա մտնում, բա դու չես ամաչում ինձ։ Բա դու չես ամաչում, ասում ա, նստած բլոտ ես խաղում, փոխանակ են կրված այդ պիվեքը բերես ինձի փակվես, դեկանն է ներելի բես ընդվում էր բաս։ Լավ, իսկ ասենք ինչ-որ ներվային, չի գիտեմ, խաղալուց ներվայնանալ, կամ ինչ-որ տենց հակումներ ունեք։ Ես վերջերը սեղավ մի հատ դեպ։ Հա, եւ ինչ դեպ։ Արախպե մետ լոպաս գյադա եկելա, բա ես կեզ նարդիով կկրեմ, ես կեզ նարդիով գիտես կսպանեմ, բան, ադասխեմ գնաս վաղվի կոմադարա, բան, բա ես կեզ նարդիով Արդիով ասնակը կրեմ, ես կեզ նարդիով շատ ուժեղ եմ, արասում եմ ինչ ես ուզում, եկել ես աստուծ կծու ալապինյո ես ուզում, արասում եմ գնանա, գնակոմ այս բաղվի, բան, բա ես կեզ կրեմ, ես նարդիով ուժեղ եմ, արասում եմ ինչ ես եկե սատանի մայլեն ժավելի սպիրտ գորում, արա գնայլի գոնակոմը խախան, բա ես քեզ կկրեմ, ես նարդիով, արասի ապե, ասի ոչ իմ հարց չկա, քո ուզած նարդիով, ասի անցի սենյակ, նարդիով ընես ջարդը տամ, սաղ կյանքդ հիշես, մտավ սենյակ, նարդիով խփի գլխին, ասի դե զզվսիր, արա, ուժը ներվերս լրիվ խաղ, արա, իրոք ներվային վիճակ ա եղել, լավ, բացի նարդի, ասենք շախմատ, շաշկի, դոմինո, նման խաղեր, լյուպ է խաղ, շախմատ առավել եւս, մեկ ասում եմ, բայց շախմատով քեզ կկրեմ, էլի դես լոպազ մեկը։ Արասի անցի սենյակ, ես քեզ ցույց տամ, մտավ սենյակ նարդիով էլի գլխին դրա, այնքան խփի արա։
Լավ է։ Իրոք ինձ արդեն հետաքրքիր է, դուք բանակում, հա, բանակում եղել եք ծառա եք։ Բանակում իհարկե ծառա եմ, շատ շիկառնել ծառա եմ։ Պատմեմ ուրեմն մեկ դեպ պատմեմ բանակից, ուրեմն մենք սահմանի վրա ենք ծառայում, ասես ոնց որ մեր սահմաններ, մեկ պոստին էին, ուսս կես մետրի վրա թշնամու սահման, այսպես զինվորը, այսպես ծառայում ենք, այսպես դեմ դիմաց ժողում ես, այսինքն Իմես թշնամու է, լավ, մի ամիս չխոսաս, երկու ամիս էսես կայնած ես ժողում ես, վերջը տես սկսինք շփվել, բան, ման ուշում սրա տոմարը բռնի, ապե, էսի խաղցող էր դու միասա, կարոչի, ապե, գիտես ինչ եմ արել, 25 կիլոմետր մեր հողերից հետ եմ բերել, այսպես օփի սահմանը Ոսկեր չկան, իրոք, որոտեր դա հայրենասիրական քայլ է, բրավով, բրավով, գրժվել էին, ասպեն մենք զենքով ան, դու կարտովոնց ես 25 կիլոմետր ոպշի սահմանը առաջ է տվել, ու լպրիչամ, ես 10 կիլոմետր կրվում էի, ջոգում ես, էք է, կարել եմ արա, ոշմ, գժվան ապեր, պատվոգրեր ինձի բանակի տեղը տվին, երկու հատ մեդալ տվին, երեք հատ ես կրի պրեֆերանսով, ոշմ, Պաստորը դուք իրոք գումար բազ եք եղել։ Ես եմ գումար, ես սենց ասեմ այն տիպի գումար բազ եմ, որ այն օրը Pepsi ապարատին ապե $500 կրել եմ, արա։ Pepsi ապարատին ջոգում ես դես բան չկա։ Իրոք հետաքրքիր է ձեր կյանքը։ Այս մանկապարտեզից եկել, հա, երեխես մանկապարտեզից։ Ասում եմ, papa չինգաչունգ եմ սովորի, արի չինգաչունգ խաղանք։ Ասի արի բալես, երեխես փուճու մնգոյին բան։ Չինգաչունգ խաղացինք, հարիֆիսը խաղալիքները կրի աղբետ։ Ջոգում ես։ Արա մերես որ ռուլետ է թխում, ռուլետկա է թխում, ոչ թե ռուլետ, այդ տիպի գումար բազ են, ես միակ մարդն եմ ապես ընտանիքով բանում, որ իմ պապը իրոք 45 թվին տատուս լատարեյով աշահ է, ջոգում ես, այդ մարդն եմ ես ընգետ։ Լավ, իսկ ասենք Երևանում կազինոներ հաճախում եք։ Հա, բայց մի հատ լավ կազինո կա, ինձ չեն թողում դե։ Ա, երևի հենց մտնում եք բոլորին կրում դուրս, չէ։ Չէ, մի անգամ խմած հետ եմ տվել զիլերի վրա, այդ լավ չի։ Լավ, իսկ ձեր վերջին ամենաթարմ տենց գրազը։ Ամենաթարմը, ամենաթարմը, հա, որն է։ Հիմա ցույց եմ տալի, նայ։ Ամենաթարմ գրազն է, ուրեմն այս վերջես եմ եկալ է, տենում ես կետչուպը, տենում ես մոտիկի։ Գրազը եք է, որ հաղորդավարի վրա կետչուպ կպսստեմ, ես կնացի։